Արտադրության նախարարության ծրագրերի իրականացման նպատակով 2024 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսվել է 23 միլիարդ 156 միլիոն 656 հազար դրամ, որը մոտ 2 միլիարդ 202 միլիոնով պակաս է 23 թվականի հատկացված գումարից, ինչը պայմանավորված է այն հանգամանքով, որ 24 թվականին հակակոռուպցիոն կոմիտեի եւ դատարանների շենքի շինարարության համար գումար չի հատկացվել, սա պայմանավորված է հատկապես այն ծրագրային փոփոխությամբ, որ ի սկզբանե նախատեսված էր Սիլիկյան թաղամասում կառուցել հակակոռուպցիոն թաղամաս, որտեղ տեղակայված կլինի հակակոռուպցիոն դատարանը եւ հակակոռուպցիոն կոմիտեն, այնուհետեւ ավելի մասշտաբային ծրագիր իրականացնելու քաղաքական որոշում կայացվեց, որտեղ որ ձևավորվելու է նոր կառավարական, այսպես ասած, թաղամաս, որով կենտրոնում տեղակայ այված բոլոր այդ շենքերը, որտեղ պետական հաստատություններ են, պետք է տեղափոխվեն Երևանից դուրս կամ Երևանից այլամասերում գտնվող այլ տարածքում։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցում, սա մեր առաջին ծրագիրն է, ընդհանուր իրականացնում ենք 7 ծրագիր, այս ծրագրի նպատակն է ապահովել քաղաքացիական կացության ակտերի գրանցման, ակտային գրանցումների վերականգնման, ակտային գրանցումների ուղումների փոփոխությունների կատարման համար համայնքի ղեկավարին պատվիրակված լիազորությունների իրականացումը։ Երկրորդ ծրագիրը արտադրության ոլորտում քաղաքականության մշակում, ծրագրերի համակարգում, խորհրդատվության և մոնիտորինգի իրականացում, սա իրականում մեր ապարատի և օրենսդրության զարգացման հիմնադրամի գումարն է, և նաև այստեղ է անձնական տվյալների աշխատակազմների գումարը, ծրագրի գծով 24 թվականին նախատեսվել է 2 միլիարդ 275 միլիոն դրամ, 23 թվականի համեմատ ծախսերն աճել են 157 միլիոն դրամով, հիմնականում աշխատանքի վարձատրության և օրենսդրության զարգացման կենտրոնի գործունեության ուղղվող գումարների գծով, այստեղ պետք է նշեմ, որ իրականում այստեղ գումարի ավելացում չունենք, զուտ օրենսդրության զարգացման հիմնադրամը մեր ֆինանսների նախարարության գործընկերների հետ քննարկումների արդյունքում որոշում է կայացել, որ ավելացրած արժեքի հարկ պետք է վճարի, դրանով է պայմանավորված այս ավելցուկը, 22.6 միլիոն դրամ հատկացվելու է նախարարության անհրաժեշտ վարչական սարքավորումների ձեռքբերման նպատակով, 24 թվականի ընթացքում ծրագրի գծով նախատեսվում է ապահովել ռազմավարություններից բխող 520 իրավական ակտերի նախագծերի մշակում, 5000 պետական փորձագիտական եզրակացությունների կարծիքների դիրքորոշումների տրամադրում, հանրային քննարկումների կազմակերպում։ Երրորդ ծրագիրը դատական և հանրային պաշտպանություն, ծրագրի գծով միջոցներն ուղղվում են իրավունքի պաշտպանության, հասանելիության և օբյեկտիվության ապահովմանը, 24 թվականին այս նպատակով նախատեսվել է 2 միլիարդ 63 միլիոն դրամ, ինչը գերազանցում է 23 թվականի ծախսերը 512 միլիոն դրամով, հանրային պաշտպանության ծառայությունների նպատակով 24 թվականին նախատեսվել է 676 միլիոն դրամ, 23 թվականի համեմատ 67 միլիոն դրամ ավել, ինչը պայմանավորված է փաստաբանության մասին օրենքում նախատեսված փոփոխություններով, որի համաձայն հանրային պաշտպաների աշխատանքային իրավունքներն ապահովելու համար նախատեսվում է հանրային պաշտպանի գրասենյակին հիմնական աշխատավարձի ֆոնդի 15% չափով գումար հատկացնել ավել, իրենց արտաժամյա աշխատանքի դիմաց վճարման նպատակով, պետք է նշեմ, որ սա շատ կարևոր հատկացում է, քանի որ մինչ այժմ մեր հանրային պաշտպանները, երբ աշխատանքային ժամից դուրս էին ստիպված իրենց գործունեությունը իրականացնեն, չէին վճարվում և լուրջ ինստիտուցիոնալ խնդիր էր այստեղ ծագել։ Չորրորդ ծրագիրը քրեակատարողական ծառայություններ, այս ծրագրի միջոցները նախատեսվում է ուղղել քրեակատարողական հիմնարկների օպտիմալացման և արդիականացման ռազմավարական պլանները կյանքի կոչելուն, ազատությունից զրկված անձանց պահման պայմանների բարելավմանը, պրոբացիայի ինստիտուտի զարգացման ու արձանագրված ոլորտային խնդիրների լուծմանը, այս ծրագրի գծով 24 թվականին նախատեսվել է 13 միլիարդ 763 միլիոն դրամ, 23 թվականի համեմատ ծախսերը նվազել են 222 միլիոն դրամով, քանի որ քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՈԱԿ-ի կառավարումը փոխանցել ենք առողջապահության նախարարությանը, սա միջազգային մեր կազմակերպությունների հետ մոտ 6 ամիս աշխատած պրոյեկտի արդյունք է, մասնավորապես Եվրոպայի խորհուրդն է մեզ աջակցել և ինստիտուցիոնալ առումով ճիշտ որոշում էր, քանի որ արտադրության նախարարություն տեղակայված
տեղակայված էր ըստ էության առողջապահական համակարգ, ինչը սխալ էր, փոխանցեցինք հենց ոլորտային նախարարությանը։ 23 թվականին կնքվել է պայմանագիր նոր քրեակատարողական հիմնարկի կառուցման նախագծահաշվային փաստաթղթերի ձեռքբերման նպատակով աշխատանքների ավարտը, ի նկատի ունեմ նախագծահաշվարկային ավարտը, 24 թվականին է նախատեսված, պայմանագիրը նոյեմբեր ամիսն է միջև կնքված, բայց մեր գործընկերները խոսք են տվել, որ ավելի շուտ կավարտեն և ըստ էության հաջորդ տարի սպասում ենք արդեն բուն հենց նոր բանտի շենքի մրցույթի հայտարարմանը։ Նախագծահաշվարկային գումարի մնացորդը, որ հաջորդ տարի պետք է վճարենք, 168 միլիոն դրամ է, մոտ 70 միլիոնը արդեն իսկ վճարել ենք։ Եվս 22 միլիոն դրամ նախատեսել ենք քրեակատարողական ծառայության անհրաժեշտ հատուկ նշանակության տրանսպորտային միջոցներ ձեռք բերելու նպատակով։ Ուզում եմ հիշեցնել, որ այս տարի մոտ 230 միլիոն դրամ է հատկացված եղել, ձեռք ենք բերել 10 նոր Ford Transit փոխադրող ուղեկցող մեքենաներ, որոնք որ հատուկ կահավորված են մեր դատապարտված քաղաքացիներին տեղափոխելու համար, ժամանակակից ստանդարտներին համապատասխան կոնդիցիոներով նոր մեքենաներ են, և այսուհետ ամեն քրեակատարողական հիմնարկին հատկացված է մեկ մեքենա, և տեղափոխումը իրականացվում է հենց ռեֆորմի արդյունքներով։ Անդրադառնալ պրոբացիային, 24 թվականին նախատեսվել է տրամադրել 777 միլիոն 690 հազար դրամ ազատությունից զրկելուն այլ ընտրանք հանդիսացող նոր պարջատեսակների և խափանման միջոցների արդյունավետ կիրառման նպատակով։ Պրոբացիայի ծառայությանը 24 թվականին էլեկտրոնային հսկողության համար անհրաժեշտ միջոցներով վերազինելու նպատակով բյուջեից նախատեսվում է 110 միլիոն դրամ։ Ուզում եմ հիշել, որ այս տարի հունվարի 1-ից սկսեց գործել պրոբացիայի շահառուների նոր, այսպես ասած, խափանման միջոց տեսակը, հենց տնային կալանք ինստիտուտը, նաև արդեն վարչական հսկողության ինստիտուտն է սկսել գործել, ինչ է դա նշանակում, որ այսուհետ մեր դատավորները ոչ թե որոշում պետք է կայացնեն ուղարկել մարդուն բանտ, թե գրավով ազատ սահմանափակել ազատ տեղաշարժը գրավ կիրառելով, հնարավորություն կա այդ մեջտեղի օղակը նախատեսել և մարդուն իր տանը այդ ժամանակում միջև դատավճիռի կայացումը պահել։ Նաև ունենք վարչական հսկողության նոր ինստիտուտը, որը իրանից ենթադրում է այդ էլեկտրոնային հսկողության բրասլետներով մարդուն հենց դատարանի որոշվան ֆիքսում է, թե որ համայնքում կամ որ շրջանում ինքը կարող է լինել, այդտեղից դուրս գալն է միայն համարվում խախտում, սա էլի մեծ ռեֆորմն է, որը որոշակի դժվարություններ ունենք մրցույթի կայացման հետ կապված, բայց կրկին ունենք լեհական բավականին առաջատար ընկերության շահելու արդյունքում նորից նոր համալրում էլեկտրոնային սարքավորումներով։ 5-րդ ծրագիրը՝ իրավական իրազեկում և տեղեկատվության ապահովում։ Այս ծրագրի գծով 24 թվականին նախատեսվել է 1 միլիարդ 236 միլիոն դրամ։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է ապահովել Հայաստանի իրավական տեղեկատվության համակարգում, սա Առլիս համակարգն է, մոտ 5400 իրավական ակտի հրատարակումը, Հայաստանի Հանրապետության ԵՏՄ, ԵՄ իրավական ակտերի այլ առանցքային փաստաթղթերի թարգմանությունների կատարումը և արխիվային ծառայությունների ձեռքբերում։ 6-րդ ծրագիրը՝ արդարադատության համակարգի աշխատակիցների վերապատրաստում և հատուկ ուսուցում, ծրագրի գծով 24 թվականին 530 միլիոն 971 հազար դրամ է հատկացվում, 23 թվականի համեմատ 29 միլիոն դրամ, որը նախատեսվել է դատավորների, դատախազների, դատավորների թեկնածուների, հավակնորդների և դատախազների թեկնածուների ցուցակում ընդգրկված անձանց վերապատրաստման և արդարադատության ակադեմիայի մասնագիտական պատրաստման ընթացքում կրթաթոշակի վճարման նպատակով։ Այս ծրագրով նախատեսվում է ապահովել 2250 հատուկ ծառայողների, 327 դատավորների, 257 դատախազների, 250 դատական կարգադրիչների վերապատրաստումն ու հատուկ ուսուցումը, և վերջին ծրագիրը՝ հարկադիր կատարման ծառայություններ, ծրագրի գծով 24 թվականին նախատեսվել է 3 միլիարդ
56 միլիոն դրամ, 24 թվականի ևս դատա իրավական բարեփոխումների շրջանակում իրականացվելու է հարկադիր կատարման ոլորտի համընդհանուր բարեփոխումներ բարձրացնելու կատարողական գործողությունների արդյունավետությունը, 24 թվականի նախատեսվում է 40%-ով կրճատել կատարողական գործողությունների կատարման միջին ժամկետը, ավարտել ընթացքի մեջ գտնվող կատարողական վարույթը, այս տողով տեխնիկական հագեցվածության բարելավման նպատակով նախատեսվել 75.5 միլիոն դրամ և միջև դեկտեմբերի 31-ը պետք է ավարտվի նոր էլեկտրոնային համակարգը հարկադիրի, որը համակցվելու է բոլոր բանկերի հետ և բոլոր պետական հիմնարկների հետ, այս պայն կարելի ասել, որ պրոյեկտի 80%-ը ավարտված է և եթե որևէ ֆորս մաժոր չլինի, այսուհետ մեր քաղաքացիները ստիպված չեն լինելու գնալ և ձեռքով մուտք անել գումար կամ բանկում վճարելուց հետո ստիպված լինել հարկադիր կատարման ծառայություն զանգել, խնդրել, որպիսի արգելանքները հանել, այսինքն ամեն ինչը 100%-ով լինելու է ավտոմատացված և հուսամ հպարտությամբ մյուս տարի այստեղ ձեզ ներկայացնեմ այս ռեֆորմի ավարտին հասցնելը։ Շնորհակալություն, արդեն պատասխանեմ հարցերին։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, հարցեր, պարոն Գրիգորյան, համեցեք։ Պարոն Մինասյան, շնորհակալ եմ բյուջեն ներկայացնելու համար։ Ես կուզենայի տեղեկանալ ես և հանրությունը Գավառ քաղաքում կառուցվող նոր դատարանի շենքի մասով, ինչ գումար է նախատեսված և ինչ փուլում է այս պահին գտնվում։ Գավառի դատարանի շենքը ինչքան գումար է նախատեսված և այս պահին ինչ փուլում է գտնվում և երկրորդ հարցս անցած տարի ահռելի աշխատանք կատարվեց քրեակատարական հիմնարկներում կառուցում, վերակառուցում, չգիտեմ, արդյունքներից զգո՞ւ եք, թե ինչ-որ բան մնացել է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, քրեակատարողական հիմնարկներում մոտ 1.5 միլիարդ դրամի շինարական աշխատանքներ ենք իրականացրել, արդյունքներից գոհ չենք կարող լինել, որովհետև իրականում շատ անմխիթար վիճակում ժառանգություն է մեզ հասել և հնարավոր կլինի այստեղ որևէ ձևով գոհունակություն արտահայտել միայն այն դեպքում, եթե իրականում կառուցվի մեր նոր բանտը, որը կլինի պիլոտային բանտ բոլոր մնացած քրեակատարողական հիմնարկների համար, արդյունքները բավականին լավն են կապված արմավիր քրեակատարողական հիմնարկի հետ, որտեղ նորմալ պատշաճ պայմանները ապահովել, նաև օդափոխության համակարգ է տեղադրվել, որտեղ որ կարելի ասել գոնե առնվազն ունենք մեծ մեկ բանտ, որը միջազգային ստանդարտներին համապատասխանում է, վերջերս նաև CPT ներկայացուցիչներն էին այցելել և բավականին հուսադրող էր գնահատականները, իհարկե խնդիրներ կան, բայց շատ արագ դրանք հերթով լուծում ենք։ Նաև մեծ շինարարական պրոյեկտ է արդեն սկսել և շինարարությունը ընթանում է, առնվազն կեսը ավարտվել է Աբովյան քրեակատարողական հիմնարկում, որտեղ մեր քաղաքացիները կանանք և աջապահասներն են կրում իրենց պատիժը, այստեղ եթե որևէ խնդիր չծագի, կկարողանամ մյուս տարի ներկայացնելու, ձեզ ասեմ, որ ունենք արդեն երկրորդ բանտը, որը համապատասխանում է միջազգային ստանդարտներին, արդեն իսկ փոխվել է բոլոր գոյուղիները, սանհանգույցները, նորմալ վիճակում է, բայց ամբողջը վերանորոգում ենք, խորհրդային միությունից մնացած 6 մասնաշենք կար ու ամենտեղ տենց 20-30%-ներ հատկացված, մենք մի քանի մասնաշենք ազատել ենք և ամբողջ ներդրումը դրել ենք հենց 3 մասնաշենքի վրա, որ ամբողջությամբ զրոյից կկահավորվի, Գավառի դատարանի հետ կապված խնդիրներ կային, բայց բյուջեն արդեն այս դեպարտամենտը կավելացնի իրանց բլոկով, ասա ավելի շատ գնում, բայց եթե չեմ սխալվում, մոտ 450 միլիոն դրամ արդեն նախատեսվել է և ստեղ էլ, եթե որևէ խնդիր չլինի, կտուրի հետ էր կապված խնդիրը, շինարարի հետ էր կապված խնդիրը, բայց մյուս տարի կավարտենք, այս տարի մենք դատարանների շենքերի ապահովման մասով ամենալուրջ առաջընթացը, որ ունեցել ենք հակակոռուպցիոն դատարանների շենքային պայմանների ամբողջական ապահովում էր, այսինքն Գարեգին Նժդեհ փողոցի վրա ավարտեցինք հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանը, ամբողջությամբ նոր հիմնանորոգված շենք է, որտեղ արդեն տեղակայվել են մեր դատավորները, նաև Թբիլիսյան Խճուղու վրա վերանորոգեցինք վարչական դատարանը և հակակոռուպցիոն առաջիացյանը, որտեղ տեղակայվել
հավաքայվել են 13 դատավոր, նաև Վճռաբեկ պալատում առանձնաց դատական կարգադրիչներին տեղակայեցինք Աջափնյակ վարչական շրջանում առանձին վերանորոգված շենքում և հակակոռուպցիոն Վճռաբեկ պալատը կարողացանք ապահովել, իրականում շատ, այսպես ասած, ճգնաժամային ժամանակահատվածում կարողացանք հասցնել և այստեղ օգտվելով առիթից շնորհակալություն հայտնեմ շինարարներին, որոնք նույնիսկ վճարումներին, այսպես ասած, մեր բյուրոկրատիային չսպասելով արագ գործը ավարտին են հասցրել։ Այս տարվա վերջ սպասում ենք լրիվ նոր հիմնանորոգված շենքի բացում իրականացնել, հակակոռուպցիոն վերաքննիչի նոր շենքը, որը Արա Սարգսյան փողոցի վրա է, և եթե դա էլ է ստացվում, դա նշանակում է Գարեգին Նժդեհ հասցեում գտնվող շենքը կգա մեր պրոբացիայի ծառայությանը, որ այսօր շենքային պայմաններ չունի, բայց շարունակելու ենք, շատ հատկապես շատ վատ վիճակում են գտնվում մեր մարզային դատարանները, բայց նաև մեր դոնորների հետ աշխատանքի արդյունքում է, որ մյուս տարի իրականացնելու ենք հիմնանորոգումներ, բայց նաև ունենք վարչապետի կողմից հանձնարարական ամբողջությամբ նոր ստանդարտներին համապատասխան դատարանների շենքերի կառուցում, որը հիմա համաշխարհային բանկի հետ արդեն նախագծել ենք այդ մեծ ռեֆորմը, որը մի քանի տասնյակ միլիարդ դրամի է հասնում, պատրաստ են արդեն ֆինանսավորել, ուղղակի մեր ֆինանսների նախարարության հետ են քննարկում, կարծում եմ միջև տարվավերջ ներդրումային կոմիտե կներկայացնենք, շնորհակալություն։ Արձագանք կա, այլ հարցեր, ախնդրեմ պարոն Ազարյան։ Ինչպես անցած տարի, այնպես էլ հիմա դուք ներկայացնում եք այն ծրագրերը, ծախսերը, որը թույլ կտա ավելի շատ դեպքեր ունենանք, երբ որ խափանման միջոց ընտրվում է տնային կալանքը կամ նմանատիպ ինչ-որ բան, բայց մենք շարունակում ենք ականատես լինել, որ կալանավորումը շարունակում է մնալ կիրառելի և լայն տարածում շարունակում է ունենալ, անգամ այն դեպքերում, երբ որ իրոք անհասկանալի է, թե կասկածյալը, եթե գտնվի տնային կալանքի տակ կամ խափանման միջոց ընտրվի երկրից չբացակայելը, ինչ վտանգ է իրենից, ակնհայտ դեպքեր կան, երբ որ ասենք կինը գտնվում է քրեակատարողական հիմնարկում և առողջության հետ կապված խնդիր ունի, բայց նրա կալանքը էլի չի փոխվում, ունենք անչափահաս, որը անհասկանալի պատճառներով ցույցերից ասենք շապատներ անց ձերբակալվում է և կալանավորվում է 16 տարեկան, ասենք ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, քաղաքական կամք չկա, պատրաստակամություն չկա, թե որն է պատճառը, որ ակնհայտ, ես չեմ ասում ակնհայտ կոպիտ ծանր հացագործությունների մասին, խոսքը նրա մասին է, մարդը մասնակցել է ինչ-որ քաղաքական ցույցի, ինչ-որ անկարգության որոշակի դրսևորում է ունեցել ըստ մեղադրական կողմի, և իրեն պարտադիր պետք է 2-4, արդեն 6 ամիս որոշ դեպքերում մարդը գտնվում է կալանքի տակ, որն է պատճառը, այս ծախսերը անում եք, գտնում եք համապատասխան գործընկերներ Եվրոպայում, Հայաստանը ներկայանում է որպես ժողովրդավարություն կառուցող երկիր, բայց այսպիսի ակնհայտ դրսևորումներ ենք ունենում, այս ձեր կարծիքը շատ հետաքրքիր է։ Շնորհակալություն հարցի համար, ես որպես գործադիր իշխանության մաս ճիշտ չէ, որ մեկնաբանեմ և բացատրեմ դատարանի կողմից կայացված վճիռների բովանդակությունը, միակ այսպես ասած հակափաստարկը, որ ունեմ, որ կառավարությունը իր կողմից ապահովում է դատական իշխանության համար անկախ և ազատ գործելու բոլոր միջոցների իրականացումը ժամանակին և ճիշտ ձևով, դա
առաջին հերցին իրենց սոցիալական երաշխիքների ապահովումներ, որը որ այս տարի բոլոր դատավորների աշխատավարձերը օրենսդրորեն արդեն ամրագրվել են, ինչ վերաբերվում է օրինակ Տիկին, եթե չեմ սխալվում, Տիկին Վիրաբյանի հետ էր կապված, ով որ հիմա գտնվում է Կալանքում, Աբովյան քրեակատարողական հիմնարկում, առողջության հետ կապված ունեցել էր, եթե չեմ սխալվում, ուշագնացություն, որը մեր գործադիրի ֆունկցիան հետևյալն է, եթե մարդը գտնվում է մեր վերահսկողության տակ, շատ արագ արձագանքել և հենց անհրաժեշտություններ ունեցել մեր հաշտատության ներկայացուցիչները տեղին հասել և ճնշումներ բարձր, եթե ճիշտ եմ հիշում, բնականաբար բոլոր միջոցները ձեռնարկել են, և ենթադրում եմ, որ այդ մարդիկ ձեր քաղաքական թիմի անդամներն են, և դրա համար եք դուք ուզում այդ քրյա իրավական շղթան փաթեթավորել որպես քաղաքական, ես թույլ տվեք չհամաձայնվեմ ձեր գնահատականի հետ, և այսօր մենք ունենք մի իրավիճակ, և շատ հաճախ մարդիկ մեղադրվելով կոռուպցիայի մեջ կամ զանգվածային անկարգություններ իրականացնելու մեջ, փորձում եմ որպես պաշտպանական միջոց հենց իրենց կատարած ենթադրյալ հանցագործությունը փաթեթավորել որևէ քաղաքական մոտիվներով, որը որ ես չեմ գտնում, որ այդպես է։ Շնորհակալություն։ Անկունեք, պարոն Նոսյան, խնդրեմ։ Գիտեք, ես դիտավորյալ անուններ չտվեցի, որովհետև խնդիրը քաղաքական թիմի անդամ լինել չլինելու մեջ չէ։ Կան բազմաթիվ մարդիկ, որոնք քաղաքական որևէ թիմի անդամ չեն, հանրահավաքներին չեն մասնակցել, այլ ուղղակի մեղադրվում են տարբեր արարքների մեջ, որը էլի վտանգավորություն չին ենթադրում հանրային կյանքի, կամ իրենք այնպիսի ազդեցիկ մարդիկ չեն, որ կարողանան ճնշում գործադրել կողմերի վրա, այդ մարդիկ նույնպես կալանավորվում են։ Այդ մարդկանց մասին, որովհետև քաղաքական թիմի անդամ չեն, որևէ մեկը չի բարձրաձայնում, բայց այդ մարդիկ ամիսներով շարունակում են մնալ կալանավայրում, սպասելով, թե դատը երբ կլինի, կամ այդ դատական ծանրաբեռնվածությամբ նիստերը երբ կավարտվեն, այդ մարդը հասկանա ինքը դատապարտվում է, թե չի դատապարտվում։ Ես համատարած են, դուք էլ կարող ինձանից լավ գիտեք այդ փաստերը։ Ես ուղղակի կոնկրետ օրինակ ունեինք, որ ուշագնացություն է եղել, կին է, երկու անչափահաս երեխաների մայր, այդ ակնհայտ դեպքն էլ ունենք։ Ես ուղղակի ուզում եմ ասել, բա այդ ծախսերը, որ անում ենք, որ տնային կալանք լինի, չգիտեմ ինչ լինի, ձեռնաշղթա հագցնեն էլեկտրոնային, որ տարածքում հանգիստ կայլի և հանգիստ լինեն, որ չի բացակայելու, բայց ամեն ինչից հետո, իհարկե դուք ճիշտ եք ասում, ես էլ եմ, չեմ ուզում դատարանների գործերին միջամտենք, չեք կարող միջամտել, բայց երբ որ անդադար նման որոշումներ են կայացվում, այ պատգամավորները ներկայացնում են ժողովրդին, կառավարությունն էլ է ներկայացնում ժողովրդին, մենք պարտավոր ենք ժողովրդի հարցերին պատասխանել։ Այսօր ինձ մի մարդ խնդրեց տալ հետևյալ հարցը, եթե այդ ծախսերը արվում են ու մարդիկ շարունակում են կալանավորված մնալ, եթե պաշտոն զբաղեցնող համայնքապետեր և այլն իրար վրա կրակում են, որից հետո իրենք չեն կալանավորվում, կրակողները չեն կալանավորվում, հարց, ինչու են կրակող հանրային վտանգ ներկայացնող մարդիկ չեն կալանավորվում, իսկ ասում է 16 տարեկան երեխան միտինգին մի քիչ իրան վատ պահելու համար կալանավորվում է երկու ամս, հարցը չէ, որ պետք է մենք կարողանանք պատասխանել, մենք ասում ենք, դե մենք իրավունք չունենք դատարանների, դատավորների որոշումը մեկնաբանել, հա այսպես չենք մեկնաբանում և կայացվում են ակնհայտ անարդար որոշումներ, հետո էլ որտեղ այդ մասին խոսենք, եթե ազգային ժողովում չենք խոսելու, ով ա պատասխանելու այդ ակն, որտեղ որևէ դատավոր, որևէ ակնհայտ ապօրինի կայացված որոշման համար մեխանիզմ էլ չկա, որ ինքը պատասխան տա։ Շնորհակալություն դիտարկման համար, ես փորձեմ փաստերով ապացուցեմ, որ ձեր ասած կարծիքը շատ սուբյեկտիվ է, 4 ուղղություն վերցնեմ, առաջինը, ինչու են շատ խափանման միջոցները, որովհետև նախկինում
բազմաթիվ գործեր, որոնք երբևէ չէին բացահայտվում, երբևէ չէին քննարկվում, այսօր մեր իրավապահ մարմինները սկսել են ավելի շատ բացահայտել եւ ավելի շատ հանցագործություններ են ջրի երես դուրս գալի, այսպես ասած, դրա համար են ավելի շատ դատական որոշումներ, այսինքն երբ քրեա իրավական մեր մեխանիզմները, ինստիտուտները սկսում են կայարան, գործերի քանակը ավելանում են, գործերի քանակը ավելանալով բնականաբար ավելանում են նաեւ խափանման միջոցները, կլինի դա վարչական հսկողություն, տնային կալանք, թե գրավ։ Երկրորդը ապացույց, որ դատարանը այսօր գործում է շատ անկախ, դա նա է, որ հենց մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներն են կալանավորվում։ Այսինքն այստեղ ես կամ առաջի կամ երկրորդ արդարադատության նախարարն եմ, որ այն նման հակափաստարկ եմ ձեզ բերում եւ կարող էի նստել այստեղ եւ ասել ինչու է դատարանը նաեւ այնքան չի վախենում գործադիրից, որ նաեւ կալանավորում է մարդկանց, որոնք որ եղել եւ կան նաեւ մեր քաղաքական թիմում։ Երրորդը ես երևի թե առաջի նախարարն եմ այստեղ նստած, որին որ չեն մեղադրում ինչու է գործադիրը ներազդուցություն ունենում, կարծում եմ որ արդեն ակնհայտ է, որ գործադիրը կառավարությունը երբեք որևէ դատավորին չի զանգում, չի ստիպում այս կամ այլ գործով որոշում կայացնել եւ այստեղ մենք քննարկում ենք ինչու է դատարանը այսպես որոշում կայացնում, այդ կարող եմ այս քննարկումից հետո իրար հետ նստենք, խոսենք, քննարկենք, բայց ես որպես գործադիր իրավունք չունեմ մեկնաբանել դատավորի որոշումը եւ ձեր կարծիքով կարող է լինի սխալ կալանավորում, իմ կարծիքով կարող է լինի ճիշտ կառավարում, պարոն Վարդանյանը մեկ այլ կարծիք կարող է ունենալ, բայց այս օրենքը եւ միջազգային ստանդարտը նա է, որ դատավորը իր ներքին համոզմունքով ինքն է որոշում այս մարդը որտեղ գտնվի, տանը բրաստլետով որպես տնային կալանքի, այսպես ասած, պրոբացիայի շահառու, թե գրավ իր կիրառվի, թե գնա բանտ ժամանակավոր միջև իր նկատմամբ դատական վճիռ կայացվի։ Երրորդ ամենակարևոր արգումենտը հակափաստարկը, որ ես ունեմ, որ ինչու է մեր դատարանը անկախ եւ ինչու է այդպես գործում, դա հենց գործադիր իշխանության, նաեւ արդարադատության նախարարության գործերի պարտվելն է նույն դատարանում։ Այսինքն երբևէ չի եղել, որ գործադիրը գնա դատարան եւ մեծ գումարներ պարտվի, սա եւս մեկ ապացույց է, որ այսօր դատարանը անկախ է, շատ անկախ է։ Թե դատարանը լավ է գործում, վատ է գործում, դա արդեն այլ հարց է, իսկ գործիքակազմ, թե ոնց պետք է վերաբերվել այն դատավորին, այն դատարանին, որը ապօրինություն է գործում, դա կա կարևոր ինստիտուտ, կարգապահական վարույթի հարուցում։ Եթե որևէ գործով, որևէ քաղաքացի պատգամավոր կողմ գտնում է, որ կա օրենքի խախտում, կա հնարավորություն միջնորդություն ներկայացնել ինձ, կամ էթիկայի հանձնաժողով եւ վարույթի ընթացքում դուրս բերվի, տեսնենք թե մեղավոր կա թե չկա, թե դա իրականում սուբյեկտիվ ընկալում է եւ մարդ ուղակի դժգոհ է եւ իր նկատմամբ քրեական գործ է հարուցվում կամ որևէ վարույթ է իրականացվում։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, խնդրեմ պարոն Պապյան։ Պարոն Մինասյան, մի հարց ծրագրային բյուջետավորումից եւ դրան ես նաեւ կկցեմ մի նաև իմ տեսած փորձը, տեսեք, ես մի այսպիսի փորձ եմ տեսել, երբ որ եվրոպական երկրներից մեկում դատապարտված էին մարդիկ, բայց այդ տարածքը կարծես թե բանդ չլիներ, ինքը ինչ-որ միջավայր էր, որտեղ կարող էին աշխատել, չգիտեմ, գյուղատնտեսությամբ էին զբաղվում, ինչ-որ տարածքում հանգիստ կարող էին ազատ շրջել, այդ ռեժիմը, այսպես ասած, խիստ չէր, իհարկե կար այդ որոշակի վերահսկողություն, նման բաներ մենք կարող ենք կիրառել թե ոչ, բայց իհարկե դա կանանց դեպքում, այսպես ասած, հիմնարկ էր, ենթադրում եմ, որ նմանատիպ կարող է տղամարդկանց համար լինել, բայց հատկապես ինձ թվում է անչափահասների կանած դեպքում ինքը առավել կիրառալի կարող է լինել, եւ այս համատեքստում մի ծրագրային բյուջետավորման հետ կապված մի բան, աշխատանքով ապահոված դատապարտյալների տեսակարար կշիռը, այս կշիռը մեր մոտ գնալով վայրի վերումների մեջ է, բայց մեծ հաշվով նվազման միտում ունի, ընդ որում կանած դեպքում տոկոսը բավականին բարձր է, 60%, տղամարդկանց դեպքում մոտ 14%,
Բայց մենք ծրագրային բյուջետավորման տրամաբանության բարձր թիրախ ենք սահմանել, կարծեմ 40%, չէ՞, միջինում։ Այս ուղղությամբ միջոցները արտաքուստ, այսպես ասած, թերևս ցանկալի արդյունք չեն տալիս։ Այստեղ ինչ խորքային փոփոխություններ են պետք անել, եւ արդյոք իմ նշած տարբերակը, օրինակ, կարող է ենթադրենք բերել նրան, որ այդպիսի փոփոխություն լինի, որովհետեւ բանտի տրամաբանությունը ինքը պատժելն է ենթադրաբար, բայց նաև այնպես չպատժել, որ այդ մարդը հավերժ ըստ էության մի այլ կարգավիճակի անցնի եւ այդտեղից դուրս չգա, եւ այդ իմ բերած օրինակը հենց դրա մասին էր խոսում։ Մենք կարող ենք այդ որոշ հանցագործությունների համար, իհարկե ոչ բոլոր, գնալ այդպիսի ռեժիմների։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար։ Մեր քրեակատարողական հիմնարկներում նույնպես կա նման հնարավորություն, դա կապված է ռեժիմից, այժմ 3 հիմնական ռեժիմ է գործում՝ բարձր, միջին և ցածր, և միջինի, մեղմի և ցածրի ռեժիմում կան նման կարգավորումներ։ Իրականում այստեղ մենք կլինենք շատ ավելի արդյունավետ, երբ կարողանանք քրեակատարողական հիմնարկում այլ նշված միջոցառումները շինարարական աշխատանքների բերումով իրականացնել, և ամենակարևորը համապատասխանեցնել մեր տղամարդկանց դատապարտյալների ցանկություններին։ Այժմ Արմավիր, օրինակ, քրեակատարողական հիմնարկում վիճակը շատ ավելի լավ է, բայց ամենալավը հենց Աբովյան քրեակատարողական հիմնարկումն է, որտեղ մեր կանայք դատապարտյալներն են գտնվում, և այնտեղ ուղղակի շատ լավ ապահոված են այդ միջոցները, այսինքն ընտրությունը, մասնագիտություն ձեռք բերելու կամ եղած մասնագիտությունը վերապատրաստելու հնարավորությունները ստեղծված են, դրա համար ցուցանիշը շատ ավելի բարձր է։ Հիմա մեր նոր քրեակատարողական բարդում, որը որ նախագծվել է էսքիզը գերմանացի գործընկերների հետ, շատ մեծ շեշտադրում հենց այդ ուղղությամբ է դրված, որպեսզի մեր դատապարտված անձինք ազատությունը կրելուց հետո վերասոցիալականացման այդ պրոցեսը հեշտ անցնեն։ Նաև իհարկե դա մշակութային խնդիր կար, և նախկինում ու նկար շատ մեծ զարգացում այն ուղղությամբ, որ մարդը կատարելով հանցագործություն, բայց չլինելով քրեական ենթամշակույթ կրող անձ, ավելի շատ քրեականացվում էր բանտերում, հիմա տենդենսը շատ ավելի դեպի առողջացում է գնում, միջավայրը այնպիսին է, որ հնարավորինս ավելի քչացել է, բայց նորից անելիքները շատ են, և մեր իմ համակարգման ոլորտում ամենաբարդ մասը հենց այն դա է, որպեսզի մեր դատապարտված անձինք կարողանան դուրս գալուց ավելի հեշտ վերասոցիալականացվեն և չգնան հետ էլի քրեական ենթամշակույթ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։